Արցախի երիտասարդ պետական ծառայողները հյուրընկալվել են Հայաստանի պետական եկամուտների կոմիտեում եւ հանդիպել կոմիտեի նախագահ Էդվարդ Հովհաննիսյանի հետ։ Առաջնորդության դպրոցի շրջանակում նրանք եկել են, որ տեսնեն, լսեն եւ իրենց հետ Արցախ տանեն պետական ու մասնավոր ոլորտների հաջողված փորձը։ Մեր նպատակն է ձևավորել նոր հարկային մշակույթ։ Էդվարդ Հովհաննիսյանը երիտասարդ գործընկերներին ներկայացրեց պետեկամուտների կոմիտեի գործունեության առաջնահերթությունները, շեշտադրելով նաև հարկերի ինքնակամ վճարման խթանումը։ Այս ուղղությամբ որոշակի հաջողության մասին է վկայում հարկեր հնաց ցուցանիշը։ 2020 թվականին տեղի ունեցած տնտեսական ճգնաժամի եւ մեզ հայտնի գործողությունների արդյունքում, գիտեք, ինչպես համաշխարհային տնտեսությունը, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը անմասն չմնաց այդ բացական հետևանքներից, մեր կողմից շարունակվեց տվյալ իրավիճակում թիրախային եւ ճիշտ վարչարարություն, հասարակական վարչարարություն, ինչի արդյունքում անսպասելիորեն, իհարկե, բոլորի կամ շատերի համար մենք 20 թվականին նույնպես արձանագրեցինք հարկերը հարաբերական ցուցանիշի բարելավում։ Հարկային եկամուտներից մինչև երկրի տնտեսական անվտանգություն, կոմիտեի բոլոր գործառույթներն ու տեսլականն ամրագրված են պարբերաբար կատարելագործող ՊԵԿ ռազմավարական ծրագրում։ Կոմիտեի նախագահն առանձնահատուկ ընդգծեց նաև Արցախի պետական եկամուտների կոմիտեի հետ սերտ համագործակցությունը, որի շրջանակում էլեկտրոնային հարթակների ինտեգրման եւ սերվերային միջավայրի ներդրման աշխատանքներ են կատարվում։ Տվյալների փոխանակման վեբ ծառայություններ է ստեղծվել կոմիտեի եւ մի քանի գերատեսչությունների միջեւ։ Կոմիտեի աշխատանքն ամփոփող տեսանյութի դիտումից հետո ՊԵԿ նախագահը պատասխանեց առաջնորդության դպրոցի մասնակիցների հարցերին։ Երիտասարդներից մեկն Էդվարդ Հովհաննիսյանի օգնությամբ փորձեց լուծել հաջողության հասնելու բանաձևը։ Պատասխանատու, պարտաճանաչ եւ աշխատասեր։ Այս գործոնները դա բնության օրենքի, ասես ասած, դա ես չեմ ասում, բայց այս երեք չափանիշները, եթե որևէ մեկը պահպանի, հաջողությունը ամուսապելի։ Երիտասարդները ցանոթացան նաև կոմիտեում ներդրված տվյալների շտեմարաններին ու ռիսկերի կառավարման ավտոմատ համակարգին։ Նրանց տպավորեցին էլեկտրոնային ծառայությունները եւ բիզնես ոլորտին բնորոշ նախագծերի կառավարման մոդելի հաջող կիրառումը պետական մարմնում։ ՀՀՊԿ-ը ակտիվ համագործակցում է Արցախի Հանրապետության պետեկամտների կոմիտեի հետ, ու ես աշխատում եմ վերլուծությունների բաժնում, կոնկրետ վերլուծական համակարգերը ներկայացնելով հասկացել եմ, որ շատ բաներ կարող ենք այստեղից վերցնել որպես փորձ, ներդնել մեզ մոտ ու ավելի արդյունավետ դարձնել մեր աշխատանքը։ Արցախին Հայաստանի փորձն ու գիտելիքները ու նաև հմտությունները պետք են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Ինձ համար այս պահին պետական եկամուտների կոմիտեն ամենաամուժն է ու ամենաճկունը։ 19 մասնակիցներն ընտրվել են առաջնորդության դպրոց դիմաց 100-ից ավելի երիտասարդներից։ Առաջնորդության առանձնահատկությունները սովորեցնող այս ծրագիրը 2009 թվականից գործում է Արցախի պատանիների եւ երիտասարդների համար։ Մենք անցում կատարեցինք նաեւ Արցախի պետական ծառայողների հմտությունների հզորացման ու զարգացմանը, եւ այդ ծրագիրը իրականացվում է հենց այդ նպատակով, որպեսզի Արցախի տարբեր գերատեսչություններից մեր երիտասարդ գործընկերները կարողանան ունենալ տարբեր հմտություններ եւ հնարավորություններ, որոնք ցավոք սրտի չկան Արցախում, եւ այդ ամենը օգտագործեն ի նպաստ Արցախի զարգացմանը։ Պետական եկամուտների կոմիտե այցի ժամանակ անկաշկանդ մթնոլորտում ավակ եւ երիտասարդ գործընկերները համագործակցության առաջիկա ծրագրեր գծեցին։ Կոմիտեից խոստացան անհրաժեշտության դեպքում նաեւ աշխատակիցներ գործուղել Արցախի գործընկեր պետական կառույցներ, կոմիտեի փորձը տեղայնացնելիս մասնակիտական խորհուրդներով գործնականում աջակցելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին